Շարունակվում են ազգային ժողովի պատգամավորության թեկնածու Վահրամ Բաղդասարյանի քարոզարշավային հանդիպումները Վանաձորի տարբեր թաղամասերում եւ հիմնարկ-ձեռնարկությունների աշխատակազմերի հետ։ Հացաբուլկեղենի արտադրությամբ զբաղվող Ռուդել ձեռնարկությունում ազգային ժողովի պատգամավորության թեկնածուին դիմավորում են ավանդական աղուհացով եւ հոտնկայս ծափահարություններով։ Փորձելով չչարաշահել աշխատակիցների համբերությունն ու ժամանակը, հայցելով նրանց ներողամտությունը, պատգամավորության թեկնածուն կանգ է առնում հիմնական ասելիքի վրա. Այն է, կարևորել մասնակցությունն ընտրություններին, որովհետև այսուհետ վերանում է նախագահի ընտրությունը, երկիրը ղեկավարվելու է խորհրդարանի կողմից։ Այլևս այստեղ հավաքված մարդիկ եւ ամբողջ հանրապետությունը չի մասնակցելու այլևս նախագահական ընտրություններին։ Նախագահական ինստիտուտը որպես այդպեսի վերանում է։ Ռուդել Հացաբուլկեղենի արտադրամասի տնօրեն Ռուդի Կալավերդյանը հավաստում է, որ ողջ կոլեկտիվը սատարելու է Վահրամ Բաղդասարյանին, եւ ի նշան այցելության պատգամավորության թեկնածուին են նվիրում հացի քանդակը։ Իմ ամբողջ ներուժով մենք ձեր կողքին ենք։ Դարձյալ աղուհացով են դիմավորում Վահրամ Բաղդասարյանին Խնձորու թաղամասի բնակիչները։ Մարզական մեկնաբան Ռուդիկ Բարսեղյանը, խոսելով նրա մարդկային որակների մասին, նկատում է, որ Վահրամ Բաղդասարյանին ամենուր ընդունում են ջերմությամբ ու հարազատորեն։ Պատահական չէ, որ պատգամավորության թեկնածուն, ով նաև մարզիկ է, առանց թիկնապահների է շրջում։ Հարազատ ժողովրդի հետ շփվելու համար նա չունի դրա կարիքը։ Փոխարենը կարիք ունի ժողովրդի աջակցության։ Հիմա այստեղից եմ կընտրելու, որ ձեր ձայնը տաք մեր սպորտի աշխարհի մարդուն։ Հարազատ Վարդանլույուն Վահրամ Բաղդասարյանին այնքան լավ գիտեն, որ ներկայացման կարիք չունի, նշում են պատգամավորության թեկնածուի թիմակիցները։ Ինքը թեկնածուն կրկին ու կրկին շեշտում է կշռադատված ընտրություն կատարելու կարևորությունը։ Այսուհետև երկրի ամբողջ իշխանությունը հասնելու է ազգային ժողովի եւ կառավարության։ Դուք պետք է կատարեք ճիշտ ընտրությունը, ֆրանկա դայեր։ Քարոզչական հանդիպումների ընթացքը փոքրինչ շեղվում է Զաքարյան 14 հասցեում։ Պատգամավորության թեկնածուն ներկա գտնվելով վաստակաշատ շինարար Հենրիկ Շահբազյանի հուշակարի բացմանը կիսվում է հուշերով Հենրիկ Շահբազյան քաղաքացու եւ շինարարի մասին, ում հետ ծանոթությունը պատիվ ու բարեբախտություն է համարում։ Ճիշտ թվաց ճարտարապետական եւ շինարական լուծումներով մենք մատուցեցինք եւ այսօր այդ մշակույթի պալատը իշնորիվ Հենրիկ Շահբազյանի, այսօր մենք ունենք այդ հետարքիր կառույցը։ Լուսինե Սարգսյան, Լոռի հեռուստաընկերություն։